Yeah, she's very pretty. She's very beautiful. Oh. Even now and then, and sing. You can sing that song. Hey, song? No. She- No, no, she- no. She can sing. No, come on, you need. No, this is Hindi song, not It's Pakistan. Hindi and Urdu. It's no, very no, similar. no. Go. Okay. Shakkar, shakkar, shakkar. Even like this, I Yeah. don't know the full song, but I like that song. But the theme, the music, it's very nice to when you listen to it. Yeah. मैं मैं तुमसे तुमसे प्यार करती हूँ. प्यार करते हूँ. प्यार करती हूँ. Again. मैं तुमसे मैं तुमसे प्यार करती हूँ. प्यार Oh, mean love. دشوارة. Yeah, I know. प्यार սեր է նշանակում, բայց չէ, դժվար է իմ համար լեզուն. Չեմ կարող սովորել. Come. Մտածում ենք ոնց հանդիպենք, որտեվ ինքը չէր կարող գար Հայաստան, ես չէի կարողանա գնալ Պակիստան։ Մտածեցինք, որ մեր հանդիպման կետը կլինի Դուբայը։ Իրան հարմար, ու ինձ էլ հարմար, մոտիկ։ Այդտենց ինքը եկավ Դուբայ, երևի after 8 months 8 ամիս հետո ես կարողացա, ինքը ամեն ինչ արեց, տոմսերը գնեց, մի խոսքով 8 ամիս անց ես գնացի Դուբայ։ Այդտեղ ծանոթացանք, մի ամիս մնացի այնտեղ, մի ամիս մնացի, հետո նորից վերադարձա Հայաստան։ Ինքը այդտեղ աշխատանք արդեն գտավ, սկսեց աշխատել ու արդեն երևի 4-րդ թե 5-րդ անգամ եմ ես տենց գնում գալիս։ Հիմա այն հարցին ենք եկել, որ ինքը ուզում է Հայաստանում ապրի, you won't live in Armenia or no? After visiting Armenia, it's very Armenia is very beautiful. I learned some sentences and words in Armenian, so I want to say Hayasane shat sirun yerkire. Now we are going to where? Gerard. Gerard Monastery. Sorry. Մենք ծանոթացել ենք քրիստոնեական սայթում, տեսել ենք իրար, ինքը սկզբից գրեց ինձ ծանոթության համար, ես էլ սկսեցի, քիչ սկսեցինք շփվել, ինքը այդ ժամանակ Պակիստանում էր ապրում, ես այստեղ էի Հայաստանում, բարև, ոնց ես, հայերեն տարվ, ինձ այդ պահը դուր եկավ, որ հայերեն ա գրում, Google Translate it converted into like Armenian. Սկսեցինք պատասխանել, հետո ինքը շատ հեշտ գնաց մեր խոսակցությունը, էլի, ինչ-որ sense երկար բարակ չեմ մտածել։ Սկսեցինք շփվել, հենց որ ինձ շատ դուր եկավ, որ ինքը քրիստոնյա է, Պակիստանից է ու քրիստոնյա։ So that time it was COVID, so everybody were inside the home. You cannot go outside because there was completely lockdown. So I was just it's like I was very alone at that time. At that time she couldn't speak in English, right? Ես այդ ժամանակ անգլերեն չգիտեի, շատ վատ։ Oh, he should see. Yeah. So it was very difficult for us to communicate with each other, but we tried and she started taking classes for English. Սկսեցի սովորել անգլերեն։ Ես էլ էի թարգմանում, translate էի անում, որտեվ вообще չգիտեի էլի։ Հետո սկսեցի սովորել, որ ավելի հեշտ կարողանամ էլ իր հետ շփվել։ Տենց։ Հիմա մի քիչ sense շատ սուպեր չի անգլերենս, բայց հասկանում ենք իրար։ Շատ լավ հիշողություն ունի, շատ լավ։ Մի անգամ որ ասում եմ մի բառ, ինքը մի անգամից կարողանում է հիշի։ When I'm speaking to Susana, like Anjaro says Patraga, then Bare, one says Lavem, and Darag like cupboard, and like Kit, Kid, nose,
Google. What is it? Me bar, me ergo bar tense. Question kara. You mean what is the meaning of Google? Yeah, what is like cute, like Yeah, cute? it's basically there is no such word in Urdu. Like Pakistani language is Urdu. When you see somebody cute and you feel like love, so you can Yeah. say Google. Google. Mostly Yeah. for the small babies, kids. We are at Armenia Pavilion. So we are at the Armenia Pavilion and we found a good friend. I know a little bit about Armenia because I knew about Armenia because Armenia was the first country who adopted Christianity. The first church in the world was in Armenia. 95% of like the population is Muslims. Where I live in city, like once in a year or like twice like in a year, you can say some problems happen. But in villages, that's too much problem. Like with Christians and Muslims, some after Easter, so they burned one church. Yeah, tell me. Take photo. Okay. Երբ ասեցի իմ ընտանիքի անդամներին, ասացի, որ ծանոթացել եմ ազգությամբ պակիստանցի տղայի հետ, իրենք ճիշտ ասած շատ նորմալ ընդունեցին, շատ նորմալ, քանի որ դե գիտեք մեր երկրների միջև դիվանագիտական կապ չկա, ճիշտ ասեցի։ Մի քիչ մտածում ենք ոնց է լինելու, բայց կոնկրետ, ասենք մեր շփման մասով իրենք նորմալ ընդունեցին։ My father passed away when I was in 10th standard. So I just took a courage to tell my mother. And after I think 5-6 months, after 5-6 months, I just told her like because my aunt, she was telling my mom there is one very beautiful girl. She in Pakistan, she's working in a bank and this and that. And I showed my pictures to their family and they are very much interested. So then I have to tell my mom that I love somebody, but she's in Armenia. First emotions were like because she's far, she's not like in Pakistan and it's difficult to go in Armenia. But I said no, I believe and I trust in God. He has planned for me, so I will go there. So you just give me 1 year. I need just 1 year. So she said okay. There is no embassy for Armenia in Pakistan, and actually I wanted to come to Armenia because of Susanna, and at that time, then I searched like how I can come to Armenia, how I can visit her, see her in person. But then I came to know like there is no diplomatic relationship between Pakistan and India. Oh, sorry, Pakistan and Armenia. Sorry. So I live in UAE now, so I'm working over there. To get visa, because I have residency of UAE. Ամուսնացել ենք Աբու Դաբիում, բայց այդ ամուսնական արարողությունը եղել է Դուբայում, City of Dream եկեղեցին է, որտեղ ամուսնացել ենք, ներկային եղել մեր ընկերները, դե բնականաբար ասենք, մեկ էլ մայրիկս, քրոջս, աղջիկը, մենք ավելի շատ ենք իմ կողմից, իրա կողմից ընկերները մենակ, որտեղ հարմար չէր էլի որ գային ընտանիքից իմ կողմից ավելի շատ էին. At that time my mom had surgery, so doctor advised her not to travel for 6 months. To see her, yeah, of course they want that, and they will come very soon. They want to see her. Say I, Susanna, take you to be my lawful wedded husband. To be my Lawful wedded husband. husband. I promise to love you, I promise to love you, to care for to you, care for you, and respect you and respect you all my life. all my life. Congratulations. Հոկտեմբերին ենք ամուսնացել,
Հիմա պլանավորում ենք ճիշտ ասած դեռ այս պահին ես ստեղ եմ Երևանում եմ լինելու, ինքը պետք է հետ գնա Դուբայ, դեռ աշխատում է ինքը, այնտեղ չի կարողանա թողնել աշխատանքը։ Ինքը մասնագիտությամբ վաճառքի տնօրեն է։ Մի խոսքով հիմա ինքը պետք է վերադառնա Դուբայ, ես մի քիչ այստեղ գործեր ունեմ, կվերջացնեմ, բայց ուզում է ինքը գա Հայաստան։ Տեսնենք ոնց կստացվի, չգիտեմ։ Չենք վիճում, ինքը շատ հասկանում է, երևի ես ավելի շատ ես եմ, սենց բռնկվող մի քիչ, քան ինքը շատ հանգիստ բնավորություն ունի, բայց որ վիճում ենք անգլերեն, անգլերեն լեզվով, like fighting, huh? She's always beating me. Hey, ասում են ինքը միշտ ծեծում է ինձ, in Yeah, English. she sometimes starts speaking in Armenian. Ասում եմ. Yeah, but mostly in English. Wow, 1 minute. it's very beautiful. Yeah. Առաջին դժվարությունը հենց այդ էր, որ պլանավորում ենք որտեղ հանդիպենք, ոնց իրար տեսնենք։ Երևի այդ էր, որ հաղթահարեցինք իրոք։ Մեկ էլ այդ ամենամեծ հրաշքը, որ ինքը հիմա Հայաստանում է։ Ես շատ էի մտածում, ոնց կարա Պակիստանի քաղաքացին գա Հայաստան, ինչ պետքա լինի, միգուցե аэроպորտում իրան վնասեն կամ չգիտեմ, սենց բաներ, բայց իմ համար առաջինը սերն է։ Իմ համար կարևորը սերն է, որ եթե սիրում ենք իրար, ամեն ինչ հաղթահարելի է, ամեն ինչ։ Չգիտեմ, ոչ մի դժվարություն կարա չկա ոչ մի դժվար, այսինքն դա հաղթահարել ենք էլի արդեն այդ դժվարությունը, բայց երբ որ ինքը արդեն գա Հայաստանում ապրի, ես գիտեմ, որ էլի կլինեն ինչ-որ տարաձայնություններ, կամ ոմանք նայում են, ուրախանում են, որ խաչը տեսնում են, ուրախանում են, խանութում, Քրիստոնյա ես ասում ենք, հա, մի քիչ հայերեն է խոսում, вообще շատ են ուրախանում, ոմանք էլ շատ թարս են նայում իրան, տղամարդիկ, հիմնական տղամարդիկ, որոնց դուրը չի գալիս, ինչ որ, չգիտեմ, որ տեսնում են իմ հետ, հա, մտածում են հայ ինձ են երևի թե բնովում կամ չգիտեմ, կամ իրան, այն որ ոնց եք էլի, ինչ ես, ասենք տեսնում են, հա, մատանները, ամուսիններ ենք, մտածում են, ասենք ինչի է ամուսնա, հայ տղա չկար, ինչի է պակիստանցու հետ ամուսնացել, դե մարդիկ տարբեր են, կարան լավ կարծիքներ կազմեն, կարան վատ կարծիքներ կազմեն, ինձ չի խանգարում, ինչ ուզում են մտածեն։ I like Garni temple. It's very beautiful. It's old, like sightseeing, very old sightseeing.